համաշխարհային անկայունության կետերը այնքան են ավելանում, որ Բայդենը որպես այդ համաշխարհային նաև կարգ ու կանոնի գլխավոր պահապան ինքը թուլանում է, որտեւ նույն Միացյալ Նահանգներում տեսնում են, որ գործող նախագահը կարծես թե չի կարողանում կանխել նման իրադարձությունները աշխարհով մեկ, այդ թվում Միացյալ Նահանգների դաշնակիցների հանդեպ, չի կարողանում ապահովել նաև Ուկրաինայում արդյունավետ հակահարձակում, իսկ դա էլ շատ տարօրինակ է, որտեղ Միացյալ Նահանգները ունի այդ սպառազինությունները, որ ցանկության դեպքում կարող է տրամադրել, հա։ Օրինակ, հազարավոր Աբրամսներ կան հիմա, որոնք անապատներում պահեստավորված են ուղղակի եւ չեն օգտագործվում, չնայած սարքին են եւ կարող են դրանցից գոնե մի քանի հարյուրը եւս կարող էր ուղարկվել Ուկրաինա։ Թեև պետք է ընդունենք, որ սպասվում է մեծ քանակությամբ F-16-ների փոխանցում Ուկրաինային, ընդ որում հիմա գնում է նրանց օդաչուների պատրաստության գործընթաց, այսինքն՝